Ներին նոր մուտիտ նա, որ չեն տալիս Սփյուռքին ընտրելու իրավունք, որովհետև վախենում են, որ եթե Ռուսաստանի հայությունը ընտրելու իրավունք ստանա, Պուտինը բոլորի տեղ կընտրի, բայց դա մուտիլով կայա, որտև մեզնից է կախված տեխնիկական հնարքը, մենք կարող ենք ընտրությունները այնպես կազմակերպել Ռուսաստանը, որ մարդը գնա ընտրի և դրանից հետո ոչ ոք չկարողանա տեսնել, լսել, իմանալ, թե ոնց է ընտրել, մենակ ինքը կարողանա ստուգի, ոնց իրա ընտրել, բանը քվեն հասավ տեղ, ու դրա բոլոր տեխնիկական միջոցները կան, հետո էլ եթե հանգործ մարդու գլխին սարքեն կարա ինչ մուտիտ ասես Պուտինի հետ անի, իր չեկիստներին ֆրսնելը ոնց ասես Սուրբ գործա, դժվարը անհնար, անհնար չի, բայց անգամ չարժի մտնել, Բուկովսկին շատ լավ ֆորմուլա տվել է, իդիոտի նախույ, ի բոլշի ինչո ենի նադը, չեկիստ իլի ձելը շիոտ, или вербует. Ничего другого чекист делать не может по инструкции. Чекист единственное, что надо говорить чекисту, пошел нахуй, Буковский. Великий человек. Урема, эс асэнку анснэнк арач. Русастани хайерից խոսենք, որ կարծում են, թե эс մարդիկ ավելի քիչ հայրենասերեն, քան իրենք, երբ որ իրականում էս մարդիկ այնքան հայրենասեր են, որ այս շիպես բանում են, խոսքս են մի քանի կլրից գելող ալիգարխի մասին չի, չնայած նրանք էլ էլի ամոթի զգացում ամեն դեպքում ունեն ու ինչ որ բան լսնում են Հայաստան, բայց իհարկե Պուտինյան կոնցեպտով էդ ուրիշ բան, բայց այն հասարակ հայությունը չեկիստ մերաքունասներ, նրա ըստ էության կիսով չապ ամենը քիչը նրան շնորիվը Հայաստանն ապրել ես 30 տարին, մարդիկ գնում են իրանց ընտանիքներին, մեծ մասը իրանց ընտանիքներին ու երկիրը պահել ու դրա շնորիվը երկիրը զգալիորեն մինչև էսօր ողջ։ Իսկ ինչ վերաբերում է ընտրությանը ու իմացականությանը Ռուսաստանի հայության, քիչ առաջ իմ հետ խոսում էր Շահումյանցի ախպերս ջահել, որ ասում է, ես հիշում եմ ասում է, ոնց է գանդոնները մեր ստրատեգիական բարեկամ 17,000 հոգի դեպորտարին Շահումյանից, մեզ ասելով, թե կամ հեսա թուրքերին ենք թողելու մտնեն ստեղ ձեզ ջարդեն, կամ ստեղից ռադ է կլնում ու ոնց դեպորտացիա արին Շահումյանցիներին, երբ որ Շահումյանցիներն ասում էին, արա սիկտիրել է, գնացեք են, ենք թող թուրքերը գան մեր վրա, մենք թուրքերին դիմավորելու պատրաստ ենք, եւ ոնց Հայաստանի հայ գերուի ու հայ չեկիստների հետ միասին ռուսական բանակը մեր ստրատեգիական բարեկամ Շահումյանը ամբողջությամբ դատարկեց, եւ ես ոչ ոք այսօր էս բոզի վաստակները մինչև հիմա Ռուսաստանի հետ ստրատեգիական բարեկամությունից են խոսում, բայց Շահումյանցիք, որոնք Ռուսաստանում են անգամ մեծացել ու ձևավորվել, մինչև այսօր հիշում են, թե ով է իրենց իրական թշնամին, ցավները տանեմ Ռուսաստանի հայություն, ես վստահում եմ ձեզ, ու ես պահանջում եմ, որ օր առաջ վերականգնվի բոլոր հայերի ընտրելու, ընտրվելու իրավունքը, եւ որ ամբողջ հայությունը աշխարհի մասնակցի, եւ Ռուսաստանին էլ ես կասկած չունեմ, որ կընտրեն ինձ, ոնց որ հայերին պետքա։